Բարի օր, սիրելի բարեկամներ, տեսնում եմ մեր հին ծանոթ դեմքերը, որոնց հետ սկսել ենք այս փառատոնի սկիզբը, եւ ուզում էի ասել ձեզ շնորհակալություն, որ մենք դիմացանք այն հարձակումների ժամանակ, երբ որ բացում էինք փառատոնը, առաջին, երկրորդ, երրորդ դերին էինք, եւ բոլոր ասում էին, ինչի համար է փառատոնը, մենք կինո չունենք, բայց փառատոն ենք անում։ Մենք ասացինք, մենք փառատոն ենք անում, որովհետեւ որպեսզի կինո ունենանք։ Եվ այսօր, փառք Աստծո, կինոն բավականին լուրջ աճել է։ Բազմաթիվ կանայք մտել են կինո, աղջիկներ, որոնք նկարում են դոկումենտալ եւ մուլտիպլիկացիոն ֆիլմեր, խաղարկային ֆիլմեր, տղաներ, որոնց համար դեբյուտի համար բավականին լուրջ ֆինանսավորում է ստեղծվել նախարարությունում։ Եվ կարծում եմ, որ դա կինոյի հանդեպ շատ լուրջ ուշադրություն է, եւ ես շնորհակալ եմ դրա համար։ Գիտեք, որ փառատոնը վերջապես մենք ապացուցեցինք, որ շատ կարևոր է, թե չէ ասում էին, ում ա պետք փառատոնը։ Փառատոնը այսօր աշխարհի լավագույն փառատոնների շարքն է մտել, եւ աշխարհը շատ գեղեցիկ գնահատականներ է տալիս մեր փառատոնին եւ մեր ծրագրերին։ Թույլ տվեք մեր բարեկամների, որոնք ամեն անգամ մեր կողքին են, այցելում են մեզ եւ օգնում, որպեսզի փառատոնը կայանա, հայտարարենք միասին, որ փառատոնը բացված է։ Շնորհակալություն, մնացածը, որ մենք ասենք մեր բարեկամները։